Մեր հաղորդման գործընկերը Բայարսկը հալեցված յուղը, որը պատրաստված է բնական հումքով, էկոլոգիապես մաքուր արտադրանք է եւ իր մեջ չի պարունակում խոլեստերին, ինչպես նաեւ գունանյութեր եւ ներկանյութեր։ Այնպես որ անպայման փորձեք Բայարսկը յուղը, որպեսզի ձեր ուտեստները էլ ավելի համեղ ստացվեն։ Ինչպես նաեւ հարգելի տնային տնտեսուհիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում հաց թուխ խմորիչները, որոնցով պատրաստված հացաբուլ կեղենը կամ խմորեղենները կրկնակի անգամ բարձր որակի կստացվեն։ Առավոտյան աշխատանքից առաջ անպայման մեկ բաժակ սուրճ ենք խմում, ինչպես նաև աշխատանքի ընթացքում ենք խմում, բայց ասեմ ամենակարևորը, որ մենք ընկում ենք ամենահամեղ եւ ամենահայկական սուրճը՝ ապաչի սուրճը։ Իդեպ ասեմ, որ ապաչին ձեր ուշադրությանը ներկայացնեմ 3 տարբեր տեսակի սուրճեր։ Դա ռոբուստա սուրճն է, արաբիկա սուրճն է եւ արաբիկայի ու ռոբուստայի խառնուրդը։ Այնպես որ ընտրեք, որ մեկը կցանկանաք եւ ասեմ եւս մեկ գաղտնիք, որ սուրճի բույրը կարող եք զգալ հենց տուփի վրայից, որովհետև տուփը շատ խելացի է։ Ես գտնում եմ Կոմիտաս Փափազյան խաչմերուկում, իսկ ավելի կոնկրետ Կոմիտաս 32 հասարակում գտնվող Մարվի մսի մասնագիտացված խանութ սրահում։ Արժանանալով համազգային վստահության մրցանակին, Մարվի խանութ սրահը շարունակում է իր հաճախորդներին ներկայացնել մսամթերքի շատ մեծ տեսականի, մշտապես թարմ, մշտապես համեղ սեփական ֆերմայից։ Ինչ է փել այսօր ծրագիրը եւ մեր խոհարարական կազմը ձեզ ամեն օր ներկայացնում է բաղադրատոմսեր, որոնց շնորհիվ դուք ձեր սեփական խոհանոցում կարող եք պատրաստել պրոֆեսիոնալ, համեղ, միջազգային խոհանոցին պատկանող ուտեստներ։ Բայց լինում են օրեր եւ լինում են ժամանակներ, որ ուղղակի ուզում ես կտրվել առօրյա հոգսից, սեփական խոհանոցից եւ գտնվել այնպիսի մի վայրում, որը կլիցքավորի քեզ եւ որտեղ կպատրաստվեն շատ համեղ ուտեստներ։ Ես գտնում եմ Fauna Family ռեստորանում, որն էլ իր հերթին գտնվում է միասնիկյան 55 կոտորակ 1 հասեմ։ Իսկ ավելի մաչելի լեզվով ասած, կենթանաբանական այգու ճանապարհին, Mama Flora-ի հարևանությամբ, վայր, որտեղ դռները միշտ բաց են ձեր առջև, որտեղ դուք կզգաք ձեզ քաղաքից դուրս, գտնվելով քաղաքի ներսում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի եւ ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաեւ համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Ողջույն իմ շարունակելի եւ հարգելի հերթադիտողներ, ինչպե՞ս եք, հուսամ լավ եք եւ տրամադրություններդ բարձր է։ Այսօր ուրբաթ է եւ այսօր համեղ աղանդերի պատրաստման օր է։ Ես այսօր անդրադառնալու եմ արաբական խոհանոցին, որին վերջերս եմ ծանոթացել եւ շատ-շատ հավանել եմ մի աղանդեր, որի անունն է բասբուսա։ Շատ հետաքրքիր ավանդական ուտեստ է դա եւ մեր հայերի քիմքին բավականին մոտ։ Դրա համար ես վստահաբար այսօր առաջարկելու եմ այդ բաղադրատոմսը, որը չափազանց հեշտ է իր պատրաստումով, ուղղակի հարկավոր է ձեռքի տակ ունենալ բոլոր բաղադրիչները ու վերջ։ Այնպես որ սկսում ենք կարճատև դադարից հետո։ Այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, իմ կողքին դրված են մի քանի բաժակ բաղադրիչներ, նույն բաժակների մեջ, որովհետև նույն քանակությամբ բոլոր բաղադրիչներից օգտագործելու ենք։ Բաժակս 200 մլլիտր տարողություն ունի, այսինքն այն, ինչ ես օգտագործելու եմ այս պահին, 200 գրամ ենք օգտագործելու։ Այսինքն ինչ ավելացնեմ, կողքից գրում եք 200 գրամ։ Առաջին հերթին եւ գլխավոր բաղադրիչը, որի արդյունքում մենք ստանալու ենք շատ համեղ աղանդեր, դա սպիտակաձավարն է, այսինքն Manna Krupan, ռուսերեն եթե ասենք։ Մենք հիմա ամենասկզբում կմիացնենք իրար 4 բաղադրիչները, որտեղ ունենք նաև ոչ 4 բաղադրիչներ, ու հիմա հերթով որ բաղադրիչը որ ավելացնեմ, ասելու եմ դուք էլ գրանցեք, չնայած որ եթե չհասցնեք, հաղորդման վերջում միևնույն է բաղադրատոմսը գրվում է։ Այսպիսով խորը տարայի մեջ ավելացնում ենք 1 բաժակ, այսինքն 200 գրամ սպիտակաձավար,
Հաջորդ բաղադրիչը, որը եւս շատ-շատ կարեւոր է բազբուսայի համար, դա կոկոսի քերուկն է, եւս 200 գրամ, 1 բաժակ։ Այնուհետև ավելացնում ենք 1 բաժակ շաքարավազ, 1 վայրկյան, այսպես մի փոքր խառնում ենք, որպեսզի կոկոսի քերուկը լավ տարածվի։ Շաքարավազ։ Եվ այստեղ մեզ հարկավոր է նաև 1 բաժակ ալյուր։ Նույն քանակությամբ, այն բաժակով, որը որ չափել ենք մեր մյուս բաղադրիչները, դրանով էլ, օպա, կչափենք ալյուրը։ Իդեպ, եւ ալյուրը, եւ շաքարավազը, պատկանում է մեր հաղորդման գլխավոր գործընկեր Մարանիկ ընկերությանը, բարձրակարգ ալյուր է եւ շաքարավազ, ու բնականաբար Մարանիկը ներկայացնում է հատիկավորների ու համեմունքների շատ-շատ մեծ տեսականի, ովքեր որ ծանոթ են Մարանիկի ազդրությանը, արդեն գիտեն որակի մասին։ Ավելացրեցինք ալյուրը։ Ինչ է մեզ մնում այստեղ անել։ Ավելացնել վանիլինը, կես թեյի գտալ եւ կես թեյի գտալ փխրեցուցիչ։ Մի փոքր նույնիսկ ավել։ Հիմա այս բոլոր բաղադրիչները լավ խառնում ենք իրար, որպեսզի բոլոր տեսակները լավ տարածվեն, ճիշտ բաշխվեն։ Պաստորեն, երբ որ մեր բոլոր բաղադրիչները արդեն լավ խառնված են իրար, ավելացնում ենք այստեղ 1 բաժակ կրկին նույն բաժակով չափված կեֆիր։ Ու 1 հատ էլ ձու։ Հիմա այս ամենը լավ խառնում ենք ու ասեմ ամենահետաքրքիրը, որ այսքանով մեր բազբուսայի համար նախատեսված խմորը պատրաստել են։ Լավ խառնում ենք, որպեսզի ամեն մի բաղադրիչ լավ պատվի կեֆիրով։ Փխրուն խմոր ենք ստանում։ Խորիզին շատ-շատ նման։ Հա, նաև հարգելներս, չմոռանանք եւս 1 բաղադրիչի մասին, որը նույնպես շատ կարևոր է, դա բուսայուղն է։ Ընդհանրապես ըստ այս բաղադրատոմսի մոտավորապես մեզ հարկավոր է լինելու 1 բաժակ բուսայուղ, բայց ես այդքան չեմ ավելացնի, այլ մի քիչ ավելի քիչ կօգտագործեմ։ Եվ չմտածեք, որ այն շատ յուղոտ է լինելու, բացարձակ այդպես չէ։ Շատ հյութալի, այսպես կարելի ասել, խմորեղեն է ստացվում, ու բացի դրանից մենք ունենք եւս 1 քայլ անելու այս խմորեղենը պատրաստելու համար, դա արդեն կախված է սիրոպի հետ, այսինքն մենք պետք է շաքարավազով պատրաստենք օշարակ եւ փափկացնենք այդ օշարակով մեր բազբուսան։ Այսպիսի միջին թանձրության խմոր ենք ստանում։ Հիմա ինչ ենք անում։ Ուղղակի վերցնում ենք հարմար տարա, բազբուսան պետք է բարձր չլինի։ Այսինքն պատկերացրեք փախլավան ինչպես է պատրաստվում, հա, ոչ շատ բարձր, այսպես բարձրություն է ընդհանրապես, այսպես ասած, չի ունենում շատ։ Նույն կերպով էլ բազբուսան է, այսինքն այն բարձր թխվածք չէ, այլ մեկ շերտի պես, ինչպես որ փախլավան է պատրաստվում, հա, մեկ շերտով տարածվում է, այնուհետև արդեն կտրատոլու ենք այն չափի, որը որ մենք կցանկանանք։ Պես որ հիմա տարան նախապատրաստեմ ու շարունակենք։ Այսպիսով հարգելի հեռուստատեսողներ, վերցնում ենք հարմար տարա, մակերեսը, այսինքն տրամաչափը ընդհանրապես կարևոր չի, որովհետև հետագայում կտրատելու ենք։ Փռում ենք յուղաթուղթ, որպեսզի հեշտ լինի, այնուհետև դուրս բերելը խմորեղենի ու մեր ամբողջ խմորը տեղափոխում ենք յուղաթղթի վրա։
հավասարաչափ տարածում ենք ամբողջ մակերեսով։ Եվ ամենավերջում, երբ խմորը այսպես տարածված է, մենք հիմա կավելացնենք ընդեղեն։ Ես օգտագործել եմ միանգամից երկու տարբեր տեսակի ընդեղեններ, դա հնդկական ընկույզն է եւ նուշը, երկուսն էլ բոված վիճակում են։ Եվ մենք հիմա ինչը վերաբերվում է հնդկական ընկույզին, կքերենք։ Խմորի վրա քանակություն չեմ ասում ընդեղենի, որովհետև մի քանի հատիկ է ընդամենը պետք քերելու համար։ Եթե միասին ասեմ, ապա եւ հնդկական ընկույզից եւ նշից մոտապես երկուսը միասին 50 գրամ կարծեմ բավական կլինի։ Սա ինչ վերաբերում է հնդկական ընկույզին, իսկ այն նուշը առանց ոյցեբան անելու հատիկները ուղղակի տեղադրելու ենք խմորեղենի վրա ու չենք սեղմում։ Այլ ուղակի տեղավորում ենք։ Վերջ։ Այսքան մի բան։ Դեռ պատրաստ չէ, բայց արդեն տեսեք ինչքան գեղեցիկ տեսք ունի։ Հենց այս տեսքով, հենց այս վիճակով տեղափոխում ենք ջեռոց։ Ջեռոցը նախապես տաքացնում ենք պարտադիր։ Հիմա ինձ մոտ ջեռոցում 200 ջերմաստիճան է, բայց բազմուսան տեղափոխելուն պես քիչեցնենք ջերմաստիճանը, կդարձնենք 180։ Այնտեղ մնալու է մոտավորապես 25 րոպե, բայց այստեղ ուշադիր պետք է լինենք, որովհետև գլխավորը եւ կարևորը վրայի շերտն է։ Հենց տեսնեք, որ այն կարմրավուն կեղև է ստացել, դա նշանակում է, որ աղանդերը պատրաստ է։ Այսինքն, միգուցե ինչ որ մեկի ջեռոցում տևի դա 30 րոպե, ինչ որ մեկի մոտ 40, ինչ որ մեկի մոտ էլ 20։ Պես որ օրինաչափությունը հետեւյալն է։ Տեսնում ենք եւ նայում ենք վերևի կեղևին, եթե կարմրել է, ուրեմն դուրս ենք բերում։ Այնպես որ ես հիմա տեղափոխում եմ ջեռոց ու միանում եմ ձեզ կարճ ատև դաթարից հետո։ Այսպիսով հարգելի հեռուստատեսողներ, մեր բազբուսան պատրաստ է։ Այսինքն դուրս ենք բերել ջեռոցից, շատ գեղեցիկ կարմրավուն կեղև ունի, ես հիմա պարզապես չեմ կարող բարձրացնել, որտեղ երման է տարան։ Հիմա պետք է թողնենք այսպես տախտակի վրա, որպեսզի մի փոքր սառի։ Իսկ մենք այդ ընթացքում հիմա կպատրաստենք օշարակը։ Օշարակը ամենահասարակ, պարզ ձևով ենք պատրաստելու, այսինքն 1 բաժակ շաքարավազին ավելացնելու ենք 1/2 բաժակ ջուր։ Չվախենաք քաղցրից, այն շատ-շատ տեղին է լինելու այս աղանդերի պատրաստման դեպքում եւ շատ հաճելի է։ 1 բաժակ ու 180 գրամ շաքարավազ, 1/2 բաժակ ջուր եվ մի փոքր էլ կիտրոնաթթուկ ավելացնեմ, օրինակ հենց հիմա ձեռքիս տակ մառանիկի կիտրոնաթթուն ունեմ, եթե չունեք կիտրոնաթթու, սովորական կիտրոնի հյութ կարող եք ավելացնել, մոտապես 1 ճաշի գտալի չափով։ Իսկ այս դեպքում եթե կիտրոնաթթու ենք օգտագործում, ապա մի քանի պտղունց, որպեսզի մեր օշարակը ինչ չանի, չքարանա։ Այս դե ինչ, օշարակը դնում ենք կրակի վրա, եփում ենք, մինչև որ կստանանք կոնկրետ թանձրություն եւ վերադառնում ենք այստեղ։
Այսպիսով արգիններս օշարակը պատրաստ է։ Հիմա տեսեք, շատ կարևոր էստեղ նրբություն կա, որը հարկեմ համարում անպայման ասել, մի գուցե ոմանք չգիտեն։ Եթե մենք պատրաստում ենք խմորեղեն, որի համար օգտագործել է օշարակ, այսինքն դա ենթադրենք այս տեսակն է, կամ փախլավայի մասն է խոսքը գնում, իսկ եթե մենք պետք է պատենք այն օշարակով և խմորեղենը մնա օշարակի մեջ, ապա բաղադրիչներից ինչ-որ մեկը պետք է արդեն մի փոքր սառը վիճակում լինի։ Այսինքն դա կամ օշարակն է, կամ աղանդերը։ Տվյալ պարագայում ես արեցի հետևյալ կերպով, այսինքն դուրս բերելուց հետո ջեռոցից թողնում ենք որպեսի մի փոքր սենյակային ջերմաստիճանի հասնի աղանդերը, իսկ օշարակը կօգտագործեմ արդեն տաք վիճակում, բայց մինչ օշարակը ավելացնելը նախ կտրատում ենք այն ֆորմայով, որը մեզ անհրաժեշտ է։ Բարբուսան ընդհանրապես կտրատվում է փոքր ուղանկյուններով, այսինքն ես հենց մոտավորապես այդպես էլ շարել եմ նուշը, որպեսզի յուրաքանչյուր կտորի վրա լինի մեկական նուշ, այնպես որ հիմա կտրատենք և հետո արդեն նոր ցողենք օշարակով, և օշարակով ցողելուց հետո որոշ ժամանակ պետք է աղանդերը մնա այդ օշարակի մեջ։ Այդքան էլ փոքր չստացվեցին ուղանկյունները, բայց ամեն դեպքում ստացվեցին։ Ոչինչ, թող տարբեր չափերի լինեն։ Խնդիր չկա, կտրատեցինք ինչպես կարողացանք։ Հիմա ցողում ենք օշարակով, հատկապես կտրված տեղերով։ Չվախենակ առատությունից օշարակի։ Թողնում ենք այնքան, մինչև որ օշարակը, քանի որ այն տաք էր, մենք տաք վիճակում ավելացեցինք, կսառի, և դրանից հետո արդեն ամբողջությամբ, այսպես ասած, սառը ջերմաստիճանին հասցնելուց հետո կարելի է ճաշակել և բնականաբար մատուցել հետո նոր ճաշակել, ես որ շատ շուտով ձեզ ցուցադրեմ արդեն մատուցված վիճակում, մնացեք մեզ հետ։ Վերջ հարգել է երսել տողտներ, դուրս բերեցի կտրատված բազբուսան, այն հինց այսպիսի տեսքով է մատուցում, այսինքն փոքր ուղանկյունաձև չապի կտրվածքով, ոպսի նաև շատ հեշտ լինի ուտելը և մեծ չլինի քանակությունը, որովհետև քաղցությունը այստեղ քիչ չի, և յուրաքանչյուր անձին կարծում երկու կտորը լիարժեք բավական կլինի, այսպես համից հագենալու համար։ Շատ-շատ համեղ է, շատ յուրահատուկ է, անպայման փորձեք, ես վստահ եմ, որ այս բաղադրատոմսով պատրաստված բազբուսան, որը կրկին ևս մեկ անգամ կրկնեմ, պատկանում է արաբական խոհանոցին, ձեզ շատ դուր կգա, մեզ հայերիս, մեր քիմքին շատ-շատ մոտ է հենց այս համային համադրությունը։ Այնպես որ բոլորիդ մաղթում եմ սրտանց բարի ախորժակ ու ասում եմ, որ էլի կհանդիպենք։ Ցտեսություն։